Վանաձորի համայն կապետարանում գույքահարկի դեռ անցած տարի կատարված մոտ 10,000 վճարումները չեն երևում և դուժ ու տուգանքներ են հաշվարկվում։ Այս մասին օրեր առաջ համացանցումը ազանգել էին քաղաքացիները, որոնք պարզել էին, որ նախորդ տարվա իրենց վճարումը չի երևում, ընդ որում իրենց պարտավորությունը համայնքի նկատմամբ կրկնապատկվել է, քանի որ դրանց դուժ ու տուգանքներ են ավելացել։ Համայնքապետարանի եկամուտների հավաքագրման բաժնի պետ Արմեն Այվազյանը հաստատեց, մոտ 50,000 գույքահարկ վճարող ունեն։ Դրանցից 10,000-ի դեպքում գումարները համայնքապետարանի հաշվին մուտքագրվել են, բայց որպես գույքահարկ չեն առանձնացվել։ Բնակիչների հասցեների վրա դրանք որպես պարտք են կուտակված։ Գումարը գանձապետարանը քաղաքապետարանը ստացել է, բայց մեր բաժինը ոչ ամբողջ գումարներն է, դեռևս մեխանիկորեն մուտքարված տվյալների բազա։ 2 տարի կուտակված ա եղել, հիմա մենք այս տարի ուզում ենք հավասարեցնենք, գանք միջև հունվար ամիսը ներառալ, փակենք, որ հավասարվի։ Արմեն Այվազյանը, որ 6 ամիս առաջ է նշանակվել այս պաշտոնին, ասում է, պատասխանատու չէ նախկինում կատարվածի համար, բայց նաև շեշտում, թե մեխանիկական աշխատանք է, հարկատունները գույքահարկը մեծ ամասամբ վճարում են տարեվերջին, համայնքապետարանում էլ որոշակի ծանրաբեռնվածություն է առաջանում, աշխատակիցները չեն հասցնում լրացնել տեղեկատվական բազան։ Բանկերում, եթե իրանց ավել թիվ են ասում և իրանք գիտեն, որ վճարել են կտրոններ ունեն, մեզ մոտ ներկայացնելու դեպքում բոլոր հարցերը ճշտվում է։ Մեծ առումով մենք, եթե կտրոնը չի ներկայացնում, գոնե վճարման մոտավոր օր է ասում, մենք գանձապետարանով այդ վճարումը գտնում ենք։ Եթե չունի կտրոն, բանկը պարտավոր է իրենց կտրոն տրամադրի։ Վանաձորցի Սերյոժ Ավոպյանը եկել էր համայնքապետարանում վճարելու այս տարվա գույքահարկը, ասաց պարտաճանաչ հարկատու է, երբեք պարտքեր չի կուտակում։ Նախորդ տարիներին կատարած վճարումների բոլոր կտրոնները ձեռքին էին։ Եկամուտների հավաքագրման բաժնի աշխատակիցը հենց այդ պահին մուտքագրեց Ավոպյանի նախորդ տարվա վճարումն ու հանեց քաղաքացու նախորդ տարվա պարտն ու դրա նկատմամբ հաշվարկված տուգանքը մոտ 3,000 դրամի չափով։ Եթե քաղաքացին հիմա չասեր, որ ինքը վճարել է, դուք իմանաք։ Ես ինչ հարցրեցի վճարելա, թե չէ, ես գանձապետանուս դուք ես, երբ որ վճարումը չի երևում, նոր քաղաքացուն հարցնում ենք, վճարում կատարել եք թե չէ։ Այո։ Այլ խնդիրը, եթե հարկատուն գումարը բանկերում է վճարում, քաղաքապետարանի պաշտոնյան չի բացառում, եթե քաղաքացին չհիշի իր նախորդ տարվա վճարման մասին, բանկում կարող են հավելյալ գումար գանձել, նախորդ տարվա պարտքի ու տուժ տուգանքների չափով։ Բայց միաժամանակ պնդում է, թե քաղաքացիների վճարած գումարներն ի վերջո չեն կորչի։ Բոլոր քաղաքացիները, ովքեր մտածել են, մենք իրանց հարցը ճշտել ենք, եւ եթե մենք մուտք ենք անում իրանց վճարման օրով, որևէ տույժ, որևէ հավելյալ գումար իրանք չեն վճարում։ Դեռ 1 տարի առաջ Վանաձորի ավականու ընտրություններից անմիջապես հետո, երբ հայտնի դարձավ, որ քաղաքացիական պայմանագիրը պարտություն է կրել, իշխող կուսակցության համայնքապետի թեկնածու Լոռու մարզպետ Արամ Խաչատրյանը Վանաձորի 5 տարի ղեկավարած Մամիկ Օնասյանին ու նրա թիմին մեղադրեց հարկերի ու վարձավճարների տեսքով ընտրողներին կաշառելու մեջ։ Ասած, ընտրություններից առաջ համայնքապետարանում մուտքերն զգալիորեն ավելացել են, բայց կասկած հայտնեց, թե հնարավոր է դրանք քաղաքացիների փոխարեն իշխանավորներն են արել։ Սրանք կասկածելի գործողություններ են, որը կարող է նաև ազդել ընտրությունների վրա։ Իհարկե, ես այդ չեմ պնդում, սա կասկած է, որը կարիք ունի ուսումնասիրության։ Այսինքն իրենց աղբի վարձը մուծել են որպես ընտրակաշարք, ճիշտ եմ հասկանում։ Այո, այո։ Մարզպետի այս հայտարարություններին իրավապահներն այդպես էլ չարձագանքեցին։ Խաչատրյանն ինքն էլ իր կասկածների մասին այլևս չխոսեց։ Բայց ամիսներ անց աշխատանքից ազատվեցին եկամուտների հավաքագրման բաժնի 2 աշխատակիցներ, որոնք հայտարարեցին, թե ընդդիմադիր արդեն կոռուպցիոն մեղադրանքներով կալանավորված նախկին համայնքապետի թիմակիցներն են ու իրենց աշխատանքից ազատել են քաղաքական դրդապատճառներով, սոցիալական ցանցերում հակաիշխանական գրառումները հավանելու համար։ Ես իրենց քաղաքական թշնամին եմ։ Կարճ ժամանակ անց մինչդեռ քրեական գործ հարուցվեց Արթուր Ղազարյանի նկատմամբ, թե ավելի քան 20 միլիոն դրամ է հավաքագրել ու չի մուտքագրել տեղական բյուջե։ Քաղաքապետարանից տեղեկացանք, որ դեռ նախաքննության ընթացքում Արթուր Ղազարյանն ընդունել է մեղքն ու գումարի մեծ մասն արդեն վերադարձրել համայնքին։ Քրեական գործն էլ շուտով կփակվի։ Ղազարյանը չցանկացավ խոսել այս մասին, ազատությանն ասաց, չի ուզում մեկնաբանել։ Ի վերջո հայտնի չէ, գույքահարկի վճարները ժամանակին ըստ հասցեների չեն ուտքագրվել ենթադրաբար կոռուպցիոն մտադրությամբ, թե իսկապես անհնար էր, ինչպես հավաստիացնում են համայնքապետարանում։ Եկամուտների հավաքագրման բաժնի պետ Արմեն Այվազյանն ասում է, դեռ հետամուտ են լինում պարզելու, եղել են արդյոք նման այլ դեպքեր, թե ոչ, բայց նաև ասում, որ փորձում են նոր համակարգչային ծրագրեր ներդնել, որի դեպքում աշխատակիցների միջամտությունը հարկերի մուտքագրման դեպքում կնվազեցվի։ Thank you.